Վարիլույս սիրելիներ, այսօրվա ընթերցումը գործ կարակելոցից է, որտեղ պատմվում է, թե Քրիստոսի համբարձումից հետո ինչ էին այն անում առաքյալները, այն մարդիկ, ովքեր որ հավաքված էին տիրոջ շուրջ և Քրիստոսի համբարձումից հետո մնացին առանց տիրոջ ներկայության վայելումի։ Եվ ասում է, որ բոլորը միասին էին, ինչպես որ գործ կարակելոցի առաջին գլխի 14-րդ համարում է ասվում։ Սրանք բոլորը միշտ միաբան աղոտքի մեջ էին, մի քանի կանանց Հիսուսի մոր, Մարիամի և նրա եղբայրների հետ միասին։ Սրանք բոլորը միշտ միաբան աղոտքի մեջ էին, սիրելիներ։ Որտեղ է կայանում միաբանության իմաստը և խորհուրդը, երբ բոլորը միաբանված են մեկ գաղափարի շուրջ, մեկ ապրումի շուրջ և մեկ խոսքի շուրջ։ Եվ այդ միաբանությունը աղոտքն է։ Հետևաբար, ինչպես այսօր գործ կարակելոցը մեզ ցույց է տալիս առաքյալների միաբանության հիմնասյունը աղոտքը, այդպես յուրաքանչյուր մեկս պիտի հասկանանք, որ մեր միաբանությունը արտահայտիչ է դառնում նախ և առաջ, երբ մենք բոլորս միասին ենք աղոտքի մեջ, նույն խոսքի մեջ ուղված Աստծուն։ Չէ, որ աղոտքը մեր հարաբերությունն է Հայր Աստծո հետ և մեր ցանկությունների արդահայտության միջոցն է և նաև մեր գոհունակության արդահայտության միջոցն է։ Աղոտքը մեր ամեն ինչն է, մեզ Աստծո հետ միավորողն է և հետևաբար, սիրելիներ, մեր միաբանությունը նախ և առաջ վկայվում է այն աղոտքով, որ ունենք մենք բոլորս միաբան, միաբերան ուղված դեպի Հայր Աստված։ Ուրեմն այսօրվա ընթերցումը մեզ սովորեցնում է աղոտքի մեջ լինել։ Աղոտքը չի խանգարում գործելուն, հակառակ այն նպաստում է մեր գործերի լավագույն ձևով ի կատարածմանը։ Հետևաբար մեր միաբանության երաշխիքն է այն աղոտքը, որ մենք բոլորս միասիրտ, միակամ կարող ենք արտահայտել ուղելով դեպի Հայր Աստված։ Մնանք աղոտքի մեջ, նույն աղոտքը անենք բոլորս, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ազգի, հանուն մեր եկեղեցու անսասանության, միաբանության և հարատևության, և վստահ պիտի լինենք, որ այդ աղոտքի և միաբանության մեջ Սուրբ Հոգին ինքն է գալու մեզ մխիթարելու և հաստատելու և ուժ տալու, զորացնելու, շարժվել առաջ հանուն Աստծո փառքի և այն առաքելության, որ Տերը դրել է հայ ժողովրդի վրա, իդեմս հայ առաքելական մեր մայր եկեղեցու։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։